Առավոտյան Սուրբ Աննա եկեղեցուց Բագրատ արքեպիսկոպոսը աջակիցների հետ երթով շարժվեց ներքին գործերի նախարարություն, Վահե Ղազարյանից բացատրություններ պահանջելու։ Մեր պահանջն է, որ իջնեք ներքև, շատ հանգիստ ու խաղաղ, այս մայր ժողովրդի մոտ, ձեր պատասխանը տաք, հուսալ դուք տղամարդություն կունենաք այդքան։ Մինչ Սրբազանի տեղ հասնելը նախարարության շենքի բոլոր մուտքերը ոստիկանական ուժերը շղթայել էին։ Ընդդիմության առաջնորդը պահանջեց Վահե Ղազարյանը ներքևիջնի ու պարզաբանի, ինչու են ոստիկանները հանրապետության տոնի օրը փակել կաթողիկոսի մուտքը Սարդարապատ, ինչ պատժի են արժանացել պատգամավոր Աշոտ Սիմոնյանին հարվածած ու ցուցարարների նկատմամբ բիրտուշ կիրառած ոստիկանները։ Երեք ճառաչյուրը ծեց ու ջարդ է կարել մարդկանց, պարոն Ղազարյան։ Երեք, դարի սրտապղծությունն է գործվել, դարի է, չեմ ասում, օրվական ժամանակի, շատ մեծ այդպես պատրաստության գնացել ամենայն հայց կաթողիկոսի մուտքն է կարգել է։ Ներքևիջավ ներքին անվտանգության վարչության պետը, փոխանցեց պատգամավորին հարվածելու գործով մեկ ոստիկանի ծառայություն կասեցվել է, ծառայողական քննություններ են նշանակվել։ Ծառայողական քննություններն էլ գիտեմ, ամեն ինչն էլ գիտեմ։ Այս պարզաբանումները չգոհացրին Բագրատ Սրբազանին, նա շարունակեց պահանջել ներքին գործերի նախարարին։ Վահե Ղազարյանն իր տեղակալի Արամ Հովանիսյանի միջոցով առաջարկեց հանդիպել ոչ այստեղ։ Նախարարը առաջարկ արեց, որպեսզի եթե բան ունեք ասելու, առանցին գաք, մանավանդ որ ասում եք ճանաչում եք, կարում եք, ընկերներ եք եղել, հացեք կիսի, հանդիպեք, զրուցեք նախարարի հետ, դա հետո, այս պահին, այս դրսևորումը, դուք բախման եք տանում, մենք չենք ուզում, այո, այս պահին այս քանն եմ ասում ես։ Նախարարի հետ կապված խնդիր չունեք միջնորդելու։ Արքեպիսկոպոսը մերժեց Ղազարյանի առաջարկն ու իր աջակիցների հետ շուրջ 5 ժամ մնաց նախարարության մոտ։ Ակցիան խաղաղ շարունակվեց, ոստիկանների հետ միջադեպ չեղավ։ Այսօր դուք թույլ չտվեցիք, որ ներքին գործերի նախարարը գնա ազգային ժողով, եւ երբ ուզենան այդպես էլ վարվելու։ Վահե Ղազարյանը կեսօրին պետք է խորհրդարան գնար քննարկման, բայց տեղակալներ ազգային ժողով հասել, նախարարին 5 ժամ սպասելուց հետո Բագրատ Սրբազանը հուսահատվեց։ Այն Վահե Ղազարյանը, որին ես ճանաչում էի, հոգովի նկատյունը, մտքով, նկարագրով, այսօր մեռավ։ Վահե Ղազարյան, լավ մնացեք։ Ցարարները երթով վերադարձան եկեղեցի։ Կառավարության հրաժարականը պահանջող արքեպիսկոպոսը Նիկոլ Փաշինյանին էլ հանդիպման հրապարակային առաջարկեր արել։ Վարչապետն այսօր խորհրդարանում արձագանքել է, թե ցանկացողները կարող են հերթագրվել։ Ես քաղաքացիների եւ տարբեր մարդկանց հետ հանդիպումներ ունենում եմ եւ ինձ հետ հանդիպելու ընթացակարգեր կան, ձևաչափեր կան եւ ովքեր ուզում են ինձ հետ հանդիպել, հերթագրվել ինձ հետ հանդիպելու համար, դա կարող են ազատանալ։ Երեկոյան Բագրատ Սրբազանն ու աջակիցները կրկին կհավաքվեն եկեղեցու մոտ, օրն ամփոփելու ու անելիքները քննարկելու։